Երկչուհի դերասանուհի Քրիստինա Եղոյանը այսօր նշում է ծննդյան 30-ամյակը։ Քրիստինան խնջույք էր կազմակերպելու կադրերով էլ կիսվել է Instagram-յան էջում։ Երկչուհին նաև գրառում էր արել։ Նա գրել էր հետևյալը. Լավագույն դեպքում կյանքի սկեսն արդեն ապրել եմ։ Գուցե շատ ավելին պիտի անեի, գուցե շատ դեպքերում շատ են կիսատ էջերը կյանքիս, գուցե նրանք կարող էին ավելի լիարժեք լինել, չգիտեմ, բայց ինձ համար մի բան է ամեն ինչից կարևոր, որտեղ ավելի քան պիտի հաջողեմ ու կայանամ, դա մայր կոչումն է։ Այս դերը հաճույքն ու պարտականությունը պետք է կատարեմ մինչև վերջ ու հնարավորինս անթերի։ Կյանքիս ամենը երջանիկ ծնունդն այսօր եմ նշում, որովհետև ես այլևս մենակ չեմ նշում։ Ինձ հետ են տարիներ շարունակ իմ երազած գեղեցկուհիները։ Ծնունդդ շնորհավոր, Լեայի և Լուսիի մամա, գրել էր երկչուհին և հրապարակել երկու դուստրերի հետ լուսանկարներ։ Առաջարկում ենք դիտել դրանցից մի քանիսը։ Աշխարի ամենասիրուն բանն է մամա լինելը, այդ հասկացա, երբ որ Լեիչոկը ծնվեց, ու հասկացա ինչքան, ես ուզում եմ ես, ես հասկացա ինչքան անիմաստ է իմ կյանքը եղել, ինչքան էլ որ ինչ-որ ձեռքբերումներ ունեցած լինեմ։